Նախագծի ինֆորմացիոն հովանավորներն են Vesti.am, StarsLife Media Group, usarmenianews.com լրատվական կայքերը։ Նախագծին աջակցում է Պետրոսյան Բյութին։ Իզուր չէ, որ ասում են հաղթում է նա, ով պայքարում է, իսկ մեր նախագծում կհաղթի այն անհատը, ով կլինի ամենաօրիգինալը։ Դուք հասկացաք, Մուս Public-ն է, Public-ի եթերում, ողջույն։ Նախորդ մեր թողարկման հյուրը Լիլիթ Կարապետյանն էր, ով ամենաօրիգինալ տարբերակով մարտահրավեր ուղարկեց։ Սիրտս հուշում է, որ պիտի լինի անպայման կարատեիստ այդ վիճակների մեջ։ Կամո Ունանյան մարտահրավերը նետված է, և ես վստահ եմ, որ դու հաստատ գեղեցիկ հաղորդաշարք ստեղծես իմ շատ սիրելի Ձինայի մոտ։ Սիրում եմ ձեզ, բայ։ Այո, հենց ինքը, սպորտային կարատեի աշխարհի չեմպիոն Կամո Ունանյանը։ Իդեպ, մենք զարմացած ենք, ինչպես նաև Կամոն, բայց րոպեներ անց նա կլինի մեզ մոտ։ Կամո Ունանյան, սպորտային կարատեի աշխարհի չեմպիոն, սպորտի մեծ նվիրյալ, աշխատասեր և գործող մարզիկ, արդեն երկու գեղարվեստական ֆիլմերի հեղինակ։ Դու գնա, ես այդ սարունց հարցերը կլուծեմ։ Դու գործ ունես, իրար հետ են գնում ու վսյո։ Մինչ Կամոն կմոտենար, դրսում նրան սպասում էր շքեղ մեքենան, որը տրամադրել էր նախագծի գործընկեր Exclusive Rent Car ընկերությունը։ Ժամանակն է, որպեսի Մուս Public-ը մեկնարկի։ Կամո Ունանյանը արդեն տեղում եմ, լովը լովտո ունի։ Պարոն Ունանյան։ Ինչ նկարում ենք, հա՞, երկրից։ Այնպես որ Մուս Public-ը արդեն եթերում է, գնացինք։ Կամ ջան, Exclusive Rent Car-ի մեքենան մեզ է սպասում, այս մեքենայով են գնալու դեմ չես։ Չէ։ Գնացինք։ Իդեպ Կամ… Մենակ չասես, որ դու ես քշել։ Կամ միշտ դու ես ինձ տեղ տարել, չեմ կարող մի անգամ էլ ես քեզ տեղ տանեմ։ Չասես վախենում ես։ Չէ, այդպես տամ, դու գիտես, որ ես ոչ մի բանից չեմ վախենում։ Վերջացավ։ Ես էլ կարող եմ բացել, որ քեզ դուք նստեք։ Ոչինչ, որ հետևում։ Ես սիրում եմ հետևում նստել։ Գնացինք։ Պարոն Ունանյան, պատրաստ եք։ Այո, այո։ Շատ լավ է։ Այնպես որ Մուս Public-ը արդեն եթերում է, գնացինք։ Կամ ջան, պատրաստ ես։ Պատրաստ եմ։ Ես գիտեմ, որ դու շատ անկեղծ տղա ես, վստահ եմ բոլոր հարցերիս անկեղծ կպատասխանես։ Ուրեմն գնաց, առավոտյան արթնանում ես, ժամը։ Շուտ։ Ինչքան։ 9:10, նայա ձեր։ Որ արթնանում ես առաջին, ի՞նչ ես անում։ Կոկակոլա եմ խմում։ Լուրջ։ Հա։ Դիետայի մեջ, հա՞։ Չէ, դիետայի մեջ չի մտնում, դա շատ վատ բան է, բայց միակ բանն է, որ չեմ կարում։ Դեմ նառնեմ, հա։ Ինձ թվաց, ուզում եի ասել սուրճ։ Չէ, ես սուրճ շատ հազվադեպ եմ խմում։ Շատ լավ։ Հիմա կոմոդ ինչ ռեժիմի պահպանում ա գնում։ Հիմա իմոտ ոչ միայն ռեժիմի պահպանում ա գնում, իմոտ հիմա շատ խառը ժամանակաշրջան ա, նոր ֆիլմի հետ կապված, ժամանակն է ֆիլմի անունը, և ֆիլմի հետ կապված տարբեր գործեր կան անելու, բացի այդ նաև պարապում եմ, հասցնում եմ պարապել, այդ իսկ պատճառով ոնց որ ժամանակ չի լինում, հա, շատ ուշ եմ քնում, շատ շուտ եմ արթնանում։ Մենք ֆիլմի
իրադարձ կանեք։ Հիմա ես ուզում եմ հասկանամ, դու բավականին նիհարել ես, կամ քաշես գցում։ Քաշեմ գցում, որտեղ պետք է լինես։ 83 կիլոյի հիմա հոկտեմբերի 6-ին պատրաստում եմ Լեհաստանում միջազգային մրցաշարի մասնակցեմ, շատ լուրջ, խոշոր մրցաշարա, պետք է 75 դառնամ, դա էլի պրոբլեմ չի, հիմա 85 կիլո էլ 10 օրում կգցեմ։ Կամ եթերից հետո մի երկու բան ասա ես էլի մի 5 կիլո քաշեմ։ Դու պետք է քրտնաջան աշխատես, պետք է պարապես, պետք է վազես, պարապես, դա հեշտ process չէ։ Հիմա քեզ չի կարելի սիրահարվել, աղջիկներ չփում չի կարելի քեզ։ Ինձ միշտ էլ կարելի է սիրարվել, ուղղակի հենց պրոբլեմն է, որ ես երբեք չեմ սիրարվում։ Ինչի՞ քոնը մի անգամից սերա, սիրում ես մի անգամից։ Ես հենց զգացմունքային մարդ չեմ։ Լուրջ ես ասում, կամ դու ռոմանտիկ չես։ Չէ, ասի։ Ստաց։ Լավ, շարունակություն, մի հատ լուրջ հարց, առաջին անգամ որ թվականին, քանի տարեկանում ես մասնակցել լուրջ մրցաշարի։ Առաջին անգամ 96 թվականին Տոկիոյում, Ճապոնիայում աշխարհի առաջնությանը մասնակցել է երեխա ժամանակ։ Այդ քանի տարի։ 9 տարեկան։ 9 տարեկան։ Հա։ Շատ լավ։ Կարո՞ղ ես հաղթանակները թվարկել մի քանի րոպեում։ Չէ, ավելավա, այդքան ես ժամանակ չունենք, ավելավա չանենք։ Քանի անգամ ենք աշխարհի լավագույնը դարձել։ Մեծահասակների մեջ 3 անգամ։ միակ պաշտոնական ու միջազգային օլիմպիական կոմիտեի կողմից ընդունված սպորտաձևն է, որը 2020 թվականին Տոկիոյում արդեն օլիմպիական խաղերում կլինի։ Մենք ունենք ֆեդերացիա հարաբերություն։ Իհարկե, մենք ունենք Հայաստանի ազգային կարատեի ֆեդերացիա։ Ահա։ Ունենք տարբեր զալեր։ Գրիգոր Միքայելյանն է նախագահ։ Լավ։ Եվ ունենք ինչի գնահատական ես, ֆեդերացիայի։ Ո՞վ։ Լուրջ։ Այո։ Լավ։ Էլ բան չեմ։ Այդ ես անդրադարձել եմ։ Հա։ Մենք ժողով ենք ունեցել Հայաստանի ազգային օլիմպիական կոմիտեի նախագահ պարոն Ծառուկյանը ներկա եղել, ֆեդերացիայի նախագահը ներկա եղել, բոլոր անդամները, ես եւ այնտեղ ասել եմ, թե ինչի համար եմ դեմ եւ հիմնավորել եմ ասածներս, ինչպես միշտ։ Հա, գիտեմ էլ։ Կամոն Անյան, այսօր հանրապետությունում ունենք մրցակից, որ քոչապ ասեմ, թե վաստակած հաղթանակներ ունի։ Դե գիտեք ոնց, հիմա ես չեմ ուզում էլի այտենց անդրադառնալ, որ ֆեդերացիան ինչ-որ գումարներ չունի եւ այլն եւ այլն, ես երբեք չեմ նստել սպասել, թե ինչ-որ մեկը կամ ֆեդերացիան ինձ գովի, ես գնացել եմ դուրս, պարապել եմ տարբեր երկրներում, Հունաստանում, Չեխիայում, Ռուսաստանում, Ղազախստանում եմ մասնակցել, բան։ Իմ դե գիտեք ոնց, ինչ լավ երեխեք կան, լավ հիմա երիտասարդներ կան, ովքեր որ եթե հնարավորություն ունեն, գնան դրսում մասնակցեն, ինչու ոչ, իրանք էլ կարան ինչ որ մեդալներ վաստակեն, հա, չեմպիոններ դառնան, բայց այս խնդիրը նա ֆինանսական մենք պրոբլեմ ունենք, որը որ շուտով ես ամեն ձև կմիջամտեմ, որպեսզի այդ պրոբլեմը լուծվի։ Շատ լավ։ Կամոն խաղասերա թե Տաքարյուն։ Ես կյանքում ձգտում եմ ապրել հա հանգիստ, սիրում եմ այն մարդկանց, ովքեր որ համեստ են, որովհետև մարդը երբ որ համեստ է, նշանակում է իրենց ինչ-որ բան է ներկայացնում։ Այն նրանք, ովքեր որ ասենց կոպիտ ասած մեծ-մեծ լոպազ-լոպազ խոսում են, մեր երկրում շատ այդպես մարդիկ կան, չեմ ուզում իրենց անդրադառնալ, բայց ես չէի ասի, որ այդպես Տաքարյուն չեմ։ Տաքարյուն եմ, բայց ձգտում եմ ինձ հանգիստ պահեմ, բայց երբ որ գալիս է պահը, իհարկե շատ ժամանակ չի ստացում, որը որ ստվում է բոլորն էլ, բոլորը չէ, շատերը տեղյակ են դրա հետևանքները։ Շատ լավ, մի հարց, ասում են սպորտը խանգարում է, որպեսզի սպորտսմենը մտածի իր անձնականի մասին,
Երբ որ դառնաս վետերան, նոր կարող ա՞ մտածես անձ։ Ես չէի ասի, որ սպորտը խանգարում, ուղղակի սպորտը պահանջում ա, որպեսզի դու ռեժիմով ապրես, հա։ Երբ որ ես պատրաստվում եմ լուրջ մրցաշարերի, ես նույնիսկ իմ ընկերների հետ կաֆե չեմ գնում։ Մնացած ժամանցային տեղերը ես չեմ սիրում, դրա համար չեմ գնում, այսինքն կլուբ եւ այլն, եւ այլն, եւ այլն, բայց սենց մի հատ օրինակ պատմություն նաեւ ասեմ, որ մի քանի տարի առաջ սեպտեմբեր ամսին 4 հատ ընկեր ունեի, որոնց չգիտեմ ինչի սեպտեմբեր ամսին են ամուսնանում, եւ ես այդ ժամանակ պատրաստում էի լուրջ մրցաշարի հոկտեմբերին, որը որ պետք է կայանար Կիպրոսում Եվրոպայի առաջնությունը, WAKF-ի, եւ ես այդ 4 հարսանիքներին գնացել եմ, բայց չեմ գնացել զալ։ Այսինքն ես գնացել եմ եկեղեցի, շնորհավորել եմ, բայց այդ ուրախությունքով ուրախություն չեմ գնացել, որովհետեւ այդ օրերին ես նախ պարապմունք ունեի, եւ իմ համար ամենակարևորը այդ ժամանակ իմ պարապմունքն չէ, որ իմ ընկերների ուրախությունը կարևոր չի, բայց ամենակարևորը ես գնացել եմ, ինքս էլ շնորհավորել եմ, եկեղեցի եմ գնացել, բայց չեմ մասնակցել այդ ուրախությանը, որովհետեւ ունեցել եմ պարապմունք, երբ որ իմ ծննդյան օրը ես ունեմ պարապմունք, ես գնում եմ իմ պարապմունքին։ Դե եթե ես մասնակ, եթե ես ամբողջովին ուզենամ լուծեմ իմ առողջական խնդիրները, դրան շատ երկար ժամանակ է պահանջվում։ Զինա ջան, ու ինձ թվում է, եթե ես այդ անեմ, կանցնեն տարիներ եւ արդեն հետո էլ հնարավոր չի լինի զբաղվել պրոֆեսիոնալ սպորտով։ Կամ դու հիշում ես քո առաջին եթերը ինձ մոտ, որ հաղթանակով եկել ես, մոտավորապես 2009 թվականի դեկտեմբեր ամիսներ։ Դա հաստատ հիշում եմ։ Ամենայնպես իմ համար դու 100 տարվա ընկերես։ Նմանապես։ Կարևոր է փոխարինել ես ընդհանրապես։ Դու հիշում ես, որ եթերում խոստացար, ես ասացի Կամոնանյան հարսանիքդ ես եմ վարելու առանց քննարկման։ Հիշում եմ, ոչ չեմ հիշում։ Այդ թեման հլը կա, թե։ Իհարկե կա։ Սերունդա փոխում կարող է։ Իհարկե, չէ, իհարկե կա, բայց եթե լինի բան, հարսանիք ինչը որ կասկածում եմ։ Իսկ թե ես ամբողջ ցեղիդ կամուսնասեմ, հարսանիքները կբարեմ։ Բացի ինձանից։ Չես կարող ասել։ Լավ, շարունակում ենք։ Երկրում իրավիճակը փոխվել, Կամոյին դա ինչ որ ազդել է, լավ պատկում է։ Իմ վրա չի ազդել, բայց ես ուրախ եմ, որ այդ իրավիճակը փոխվել է, ես բազմից սասել եմ, հա, որ հա, մենք գիտենք։ Հա, ես գիտեք, ամեն տեղ էլ խոսում եմ, ինչ որ մտածում եմ, ինչ որ կա, կապչունի ինչ բնագավառ կլինի, ու ես ուրախ եմ, որ մարդկանց դեմքին ժպիտը առաջացավ, դա ամենակարևորն է, եւ տենում եմ նաեւ ինչ-որ հիմա գլոբալ փոփոխություններ հնարավոր չի, որտեվ դեռ շատ կարճ ժամանակ է անցել, բայց փոփոխություններ տենում եմ, որը որ շատ ուրախալի է, եւ ողջունում եմ այս նոր կառավարությանը, որը որ եկել է ու ձգտում է ինչ-որ բաներ անի, թե հետագայում ինչ կլինի, արդեն ժամանակը ցույց կտա, բայց ուրախ եմ, որ մեր վարչապետը քայլեր անում է ու անում է տենց դուխով, հա, վստա, որը որ նաև ուրիշներին է, ասենց ասեմ, էլ ես մարդկանց գիտեմ, որ թողել են Արգենտինայից, չգիտեմ, Ռուսաստանից, Ղազախստանից, հետ են եկել, ուզում են այդտեղ մի բան անեն, ու դա ամենակարևորն է։ Շատ լավ, կամ ես հիշում եմ, որ այդ հեղափոխության օրերին դու ես ակտիվ մասնակից եմ, այո, բայց դու բեմի վրա ինչ որ հաղթանակեր նշում, նվիրում էր, չգիտեմ, ես քեզ բեմի վրա եմ նշում։ Ես 20 ապրիլի 22-ին WSF-ով Թուրքիայում Ստամբուլում դարձա աշխարհի չեմպիոն, եւ ապրիլի 24-ին արդեն ետ վերադարձանք Հայաստան, եւ 25-ին ինձ, առից ստեղծվեց, որպեսզի ես էլ իմ խոսքը, հա, դեպի մեր հարգաժան սիրելի հայ ժողովրդին ուղեմ, եւ այո, այո, հանրապետության հրապարակում ես ասացի, որ ուրախ եմ, որ չգիտեմ, իրար հետ ենք, եւ Էն էլ տենցորով հաղթանակ ա եղել։
շարունակում ես փաստել, որ ելք կա։ Միշտ էլ ելք կա։ Կան սիտուացիաներ, որտեղ որ ելք չկա, բայց յուրաքանչյուր ուժեղ մարդ կամ քյուժ ունեցող մարդ ինքը միշտ գտնում է այդ ելքը։ Ֆիլմից հա, որը բավականին մեծ աշուտաշ բում աշխարհի տարբեր ծայրերում, միչև հիմա հիշվում է, սիրվում է։ Տարբերությունը մեծ է առաջին ելքի մասին, ախ։ Այո, ելքի մասին։ Տարբերությունը առաջին եւ երկրորդ ֆիլմերի։ Շատ մեծ է, որովհետեւ եթե մարդ պետք է անի մի քանի տարի առաջ ինչ որ մի բան, հետո անցի տարիներ եւ դրա նման ինչ որ բան անի, ավելովա չանի։ Տարբերությունը մեծ է դրանով, որ այս ֆիլմը նկարվել է 4 երկրներում։ Ելչիկը նկարվել էր 2 երկրներում՝ Հայաստանում, Վրաստանում, այս ֆիլմը նկարվել է Թուրքիայում, Ռուսաստանում, Հայաստանում, Վրաստանում։ Մեծ ահռելի շատ մեծ աշխատանք արվել ֆիլմի վրա, ինքը հայրենասիրական ֆիլմ է, հայ-թուրքական մոտիվներով։ Լավ։ Եվ հոկտեմբերի 25-ից արդեն բոլոր կինոթատրոններում հանդիսատեսը հնարավորություն կունենա նայի եւ գնահատի, ինձ թվում է մեծ գնահատական կտա, որովհետեւ ամեն ինչ արել ենք, որպեսզի մեր այս սերունդի մեջ մտցնենք դուխ, հա, ասենց ասեմ, մենք գիտեն, որ իրանց մեջ այդ դուխը կա, բայց ինչի՞ չէ, ավելի շատ ոգի շնչվեն իրանք, տեսնելով, հասկանալով, որ մեր ազգը, մեր հայ ազգը այն ազգն է, որ նույնիսկ անցնի 25 տարի, հա, մենք երբեք չենք մոռանում մեր ճշնամիի մասին եւ միշտ իրեն աշխարհի որ կետում էլ ինքը լինի, իրեն կհասնենք եւ մենք մեր վրեժը կլուծեն, հա, մեր Նարդու գիտես, որ այս փողերը հասեն հասնելու համար է պետք։ Էս իմ շանսը, ժամանակն է։ Я очень много резал и убивал. Мы с тобой сейчас пойдем гулять. Бум-бум-бум. Где мои деньги? Он и тот риск я сгоню, Роб. Заставил его размышлять кокохта. Гром, у меня для тебя отличная новость. Я к тебе в Тбилиси еду. Санечок, сови ромашка. А по ничьи херахошчек верснул. Сейчас вас прикрепим к эскадру. Роб, а на кезан снегаться-то? Рамалько зангеринчик подосхал. Вот поживем, и ты увидишь, что я был прав. Who's this? Ну чем это тебя не устраивает, а? Ռամոն անյան վերջին անգամ որտեղ եք հանգստացել ում հետ? Ես այս տարի ճիշտ եմ ասում, անկեղծ եմ ասում, այս տարի հանգստանալու ժամանակ չեմ ունեցա, որովհետև դե ֆիլմի երկրորդ նկարահանումները, ոնց որ կես նկարահանումները արդեն ամառը պետք է անենք, միջև այդ արել էինք ձմեռը Մոսկվայում էինք ֆիլմի նկարահանել եւ կես մասը արդեն ամառը պետք է անենք եւ ես ժամանակ չունեի ճիշտ ասած, բայց երբ որ գնացինք Ստամբուլ նկարահանումները արեցինք, ավարտեցինք, ես 5 օրով ոնց որ մեկնեցի Հունաստան, որտեղ շատ ընկերներ ընդեղ ունեմ, հարազատներ ունեմ։ Եվ գնացի տենց 5 օրով ուղակի տենց պլաժից դուրս չեմ եկել, հետ է կարելի ասել իմ հանգիստ է այս տարվա։ Ես կարող եմ ասել վերջին հարուստի կայ։ Ես հենց էլի ասեմ, այդ հանգիստը միշտ էլ կլինի։ Ես հենց մարդ եմ, որ հիմա եթե կարում եմ սպորտով զբաղվել, ես պետք է ամեն ինչ անեմ, որպեսի տարիներ անց չասեմ, որ կարող էի անել, բայց չարեցի։ Չփոշմանես։ Հա, հայտյա հենց ասեմ էլի, ես միշտ ինձ հիշում եմ, որ ես եղել եմ աշխատասեր, վիզ դնող, ես չեմ ասի, որ ես օրինակ նույն սպորտում ինչ-որ տաղանդ եմ եղել, չէ, այսինքն մարդիկ կան, իրենք իծնե, էլաստիկ են, հա, տաղանդ կա իրենց մեջ, իմ մեջ ավելի շատ կա աշխատասիրություն,
եւ դուխ, որը որ մորցի քեսից ավելի շատն է, այո։ Կան շատ տաղանդավոր մարդիկ, որ զալում քիչ են պարապում կամ այդմ են մատ մրցում են գրվում, գրվում դուխաթափ են լինում ու իրանց տաղանդը всё տենց էլ պատմության մեջ է, ասեմ։ Ես հասկացա, քես ես կարող եմ մնացածը կադրերով փաստել։ Կամոյի մոտ ընկեր է, կարող ես առանձնացնել մեկին։ Հենց մեկին։ Հենց մեկին։ Հովսեփը։ Հովսեփ։ Այսինքն նաև Հովսեփը համարվում է այն անձը, այն անհատային ընկերը, ով նաև քո գործերով է զբաղվում։ Իմ գործերով է զբաղվում, բայց ինքը ավելի շատ, այո, իհարկե, ինքը ավելի շատ իմ ընկերն է, ինքը ավելի շատ սենց ասեմ էլի, այն տղենա, որ յուրաքանչյուր տղամարդ տղա կուզենա իր կողքը տենց ընկեր լինի, որովհետև ինքը առաջի հերթին բացի ջիգերը մտածում է իր անգերոջ մասին, հետո իր անգերոջ մասին, հետո մի հատ էլ իր անգերոջ մասին, նոր իր մասին։ Անգերը տենց էլ պետք է լինի, էլի։ Այլ ոչ թե շատերի պես ցույց տան, հետո երբ որ վախտը գա արդեն անելու, որ ոչմ խոսքերը չի համապատասխանում քայլերի հետ։ Կամոյի մասին բամբասանք։ Իր մոտ խոսքերը համապատասխանում է քայլերի հետ, քայլերին համապատասխանում է խոսքերի հետ։ Որը պետք է լինի յուրա։ Որը բարի, չէ, եւ որը պետք է լինի յուրաքանչյուր տղամարդու մոտ։ Խոշ ջան, մեր բարևները քեզ։ Կամոյի մասին բամբասանք վերջինը կարող ես այդպես հիշել առանձնացնել։ Բամբասանքի մասին, այդ կայքերի մասնա խոսքը։ Չէ, ընդհանրապես եմ ասում։ Եթե կայքերի մասին ինչ-որ բանը գրել էին հիվանդ եմ քաղցկեղով, այտեն շուտ ինչ-որ մի հատ սայթում կոմենտարի են գրել բանը, ճիշտ ասես դες բանը շատ ու չեմ դարձնում, հետո մի քանի հատ ինչ-որ սայթեր են բացի հիմա կինոյի հետ կապված ուզում են անցի երևի ռեկլամա անեն, բայց դա այն fake-երը։ Չէ, fake սայթեր չեն, մարդիկ են, ովքեր ուղղակի այտենց իրենք չկայացած մարդիկ են ու չեմ էլ ուզում էլի հիմա չեմ կարող նուրբ ասեմ, չեմ էլ ուզում կոպիտ ասեմ, էսի եթերա գնալու, բայց այդ մարդկանց ես չեմ համարում մարդ, որովհետեւ իրանք եթե գցում են այն մարդու նկարը ու վատ բան գրում այդ նկարի տակ, որը որ դրոշա բարձրացնում, մի ամբողջ ազգա ներկայացնում ու իրանք ու շատերը չգիտեն, որ ես այդ ներկայացել եմ, այսինքն ոչ ֆինանսավորվել եմ պետության կողմից, ոչ էլ, բան ես իմ ուժերով գնացել եմ, դրոշ եմ բարձրացրել, որտեղ որ կարողացել եմ, վիզ եմ դրել, տրավմաներ եմ ստացել բազմաթիվ։ Ու եթե մարդիկ գոնե մի քիչ իրանց մեջ մարդկություն լիներ, մի քիչ ուղեղ ունենային, մի քիչ այդքան կյանքից պետք ասեմ էլի աբիժնիկ չլինեին, հա, այտենց բան երբեք չեն անի։ Կոնկրետ ինձ վրա մենակ չեմ ասում, նաև ուրիշ մարդկանց հետ կապված։ Երբեք ուրիշի մասին պետք չի թաքնված ինչ-որ բան գրել կամ խոսալ, դա ոսում եմ մենակ այն մարդկանց մասին, ովքեր որ սկյանքում Не то, что չեն կայացել նույնիսկ ես արդեն քո այդ հարցում եմ։ Ռուսլան ջան, պետք չի։ Բարև Ռուսլան։ Ես աշխարհում ամենավտանգավոր բանը աբիժնիկ մարդն է։ Ուր է Արմենը։ Քաղաքականություն։ Քաղաքականությունը անենք, ներկուսը հա։ Սկզբից սերը թե սեքսը։ Այդտեղ բոլորը մի նույն բանն են։ Նայածում է, նայածում է, դրանք տարբեր բաներ են։ Իսկ եթե մի օրով լինես նախագահ, ի՞նչ կանես։ Եթե մի օրով լինեմ նախագահ։ Շատ բան չասես, մի բան պետք ասես։ Դե բարձր, այդ մտածումը կարևոր բան ասեմ։ Կանեմ ինձ, որպեսի մեր Հայաստանում ոչ մեկը դրսում չլինի, ամեն մեկը ունենա տանիք գլխի վերևում։ Շատ լավ, կարգախոս որով առաջնորդվում ես։ Վենի վիդի վիչի։ Այդ որնա։ Այդ է առաջ, ուժեղ, բստրեսի լնի է վիշը։ Ու տենց ես չէ միշտ անում։ Այո։ Կամ վերջի տատուտ որնա։ Ես ադինոկի վոլկ, որը որ ես կյանքում տենց եմ։ Շատ լավ, վերջի հարցերը, հույսում երկար չես մտածի։ Սիրված հեռուստաընկերություն ունես, որ հետևում ես։ Ահա։ Դու վերջի անգամ մոռացել եմ, երբ եմ TV-ն ա է։ Շատ լավ, արդեն լավ է։ Իսկ կայքերի հետևում ես։ Կայքերի
Հայկական ինչ-որ կայքերի ասեմ, այտենց հետևում եմ, մտում նայում եմ, չէ, շատ ժամանակ որ Facebook-ում եմ լինում, ասենք չեմ սիրում ես այդ կայքերը, օրինակ դու Ձինա ջան գիտես, որ եթե իմ ձեռը ճար լինել, այսօր իրենց Facebook-ն էլ կջնջեի, Instagram-ն էլ կջնջեի, չեմ սիրում։ Հա, այտենց շատերը ասում են, «Վայ, բախի, հետև մեկը թո հետևում, կամ խի ֆան կլուբ չեք բացում, կախի, կամ ինչի էտի չեք անում»։ Ես այտենց շատ չեմ օգտվում ու երբ որ Facebook-ում եմ լինում, շատ ժամանակ ուղղակի դեն ոնց որ կողքից բերում եմ, նայում եմ ինչ-որ սայթերի։ Հետևում ես public-ին։ Մեր կայքին։ Որ քո մասին շատ դարձինում։ Եթե անկեղծ ասեմ, չեմ ասի, որ ասես կոնկրետ մտնում հետևում, բայց եթե ինչ-որ բան էլ տենում եմ, կարդում եմ ինչ-որ աչ։ Շատ լավ։ Իսկ սիրված հաղորդավարուհի ունես։ Պետք է մտածեմ երկար է, թող բա։ Ժամանակ չունենք։ Մեն ծանոց չտես։ Ձինա ջան, դու ավտո կանգնացնեմ, իջնենք մեջից։ Դու զգուշ քշի, մենք հասնենք տեղ։ Հա։ Ու Ձինա ջան, դու ես իհարկե։ Եվս մեկ հարց, ու վերջանում է հարցադրումը։ Նարեկ Պետրոսյանը ով է Կամո Օնանյանի համար։ Նարեկ Պետրոսյանը, այդ են ռեպեր տղինը։ Իդ ռեպեր տղինը։ Իմ ընկերն է Նարեկ, իմ լավ ընկերն է, ում հետ որ մենք նաև գործնական ենք շփվում, բայց այդ գործնականը մի կողմ, որը որ իմ ընկերն է բառից բուն իմաստով, այսինքն ինքը իմ 24 ժամվա ընկերն է, որի համար ես ամեն ինչի պատրաստ եմ, կապ չունի ինչ ուզում է լինի, կլինի դա գիշերվա 3-ին, թե որ ժամին ուզում է լինի, ինչ ուզում է լինի, ում հետ կապված ուզում է լինի, իմ ընկերն է։ Նարեկ ջան, բարևներս քեզ։ Եթե երկս կա փագասախ, ասել է ստուպիկ, դուխը դիքցի, ապե դու դուխը թալիպիկ։ Հա, եթե ծշնամի դորենիա, դու էղի գել, ախր գելն անտանելիա։ Ես ոտիս վրա պինց ձերս կարապի, քոմոտ ակա, բայց դե վախնա քեզ ակա։ Սո հարգանքը կպցրել ես դու պատական, ես վաստակել եմ միշտ ճիշտ օրական։ Իմել իմ 100 տարվա ջիգյար ընկերնա, որ ինձ համար մի հատ գյոզալ հիթ արել, միչև հիմա այդ հիթը շատ էի ավտոների մեջ դեռ կա։ Ամենալավը, սոշալում ենք իրար հետ, օրը ծեր եք ընվին այն հետ։ Շատ լավ եմ։ Ոնց էր։ Շատ լավ էր։ Դարի, ես քեզ պատճեմ։ Շնորհակալ եմ։ Ես էլ եմ։ Ես քեզ մենակ թողեմ։ Հա։ Մի քիչ անկեղծացի կամերայի առաջ, լավ։ Եղավ, եղավ։ Շատ լավ էր, որովհետև երբ որ Ձինան է լինում, հա, հաղորդավարը, հարցերը այնպեսն են լինում, որ ձևական չեն լինում ու շատ հաճելի է անցնում զրույցը։ Թե մարտահրավերը ում եմ նետում, պետք է մտածեմ, որովհետև չեմ ուզում, որ սպորտի բնագավառից ինչ-որ մեկը լինի։ Ինձ թվում է, կուզեմ, որ Ձինայի հետ սենց անկեղծ զրույց լինի Սյուզի Մելիքյանը։